Փարելույս սիրելիներ, այսօր գիրայի 21 ապրիլ Սուրբարութեան դոնեն իետ 3-րդ գիրագին է, որ գգոչվի գարմիր գիրագի և գխորորդանշե Քրիստոսի Սուրբարութեամբ մարդկության թելադրված զարդոնքին։ Դերունական աղոտքով գսկսինք ասկային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորիա հայդակիրը։ Այժմ լսենք Նորդ Հոլիվուդի հայաստանյա ծրակելական եկեղեցվու հոգևոր մատագարար Քերաբադիվ Դերմիրոն ծայրակույն Վարդապետ Ազնիգյանի օրվան հադուկ հոգևոր խոսքը։ Անհոր եւ օրդվող եւ հոգուին Սրբո ամեն։ Ամենագալ ով դերասված, ավելցուր մեր հավատքը, ավելցուր եւ արադացուր մեր հույսը, ով դերասված, ավելցուր նաև մեր սերը, այն սերը, որ քու միածին որդիդ հանցնարավ աշխարի մարդոս փրկության համար, եգինքեն եգիր խոնարիլ, սիրո, հավատարմության, հնազանդությամբ, քու խոսքդ, ուսուցումներդ, ավետարանդ քարոզել մարդիկը փրկելու համար, արդարև երեգոյան ժամեկության աղոտքի դողրեն առնված այս փարերը, թեգս է ով դերասված, ավելցուր այսօր մեր հավատքը, ավելցուր եւ արադացուր մեր հույսը եւ սերը քեզի համար, որպես անուշապույր խունք, որթեպի երգինք քեզի կբարձրանան, արդարև Սուրբ Զադիգի հարության հաջորդ հանգրվանները, գիրագիները գոչվին քունաքեղ գիրագիներ կամ հինանց հինունքի 50 օրերու շրջանը մինչև հոգեկալուստ։ Մենք տեսանք գրտնազադիկ կամ նոր գիրագի, գանաչ գիրագի, անցյալ գիրագի եւ այս գիրագի գոչվի գարմիր գիրագի, քառնան փտտումին հետ, գանաչազարդումին հետ, հարության եւ կյանքի հույսին հետ, Քրիստոսի մահվան վրա դարած հաղթանակին հետ նաև եկեղեցին, որ ձլարցակեցավ առաքյաններու զողողությամբ, դարածվեցավ, հաստատվեցավ, ամրագայվեցավ, եւ այդ բոլորը քյուրին չեղան, գարմիր գոչվի այս գիրագի, քանի նարդակներու արյան վրա, զողողության վրա, փյուր նեղությանց, տարաբանքի, աքսորի, ըսպանությանց հիման վրա Աստծո եկեղեցին հաստատվեցավ, քինն է նահատակներու, մարդիրոսներու արյան, որովհետև առաքյաններ շոշափեցին հարուցյալ դերը, դեսան հարուցյալ Հիսուսը եւ ինձ կյանքը նվիրեցին, ով դերասված, ավելցուր մեր հավատքը այսօր, այն հավատքը, որ գույրերուն աչքերը բացավ, այն հավատքը, որ անթամալույծը ոտքի հանեց,
եւ այն հավատքը, որ մենք ունենք ամահության հարութենական կյանքի հանդեպ, ով դերասված ավելցուր այսօր մեր մեջ անհույսը, անհույսը, որ մանգան աչկերում մեջ, աղոթող մանգան աչկերում մեջ տակավին չեմ արած, անհույսը, որ հավատացյալը գունենա իր կյանքի ամենաթժվարին օրերուն, մահվան հիվանդության բարակային վերջին նշույլը հույսն է, որ ամենավերջը գմարի, ավելցուր մեր մեջ այդ հույսը, հույսը հարության երկրորդ կյանքին, ով դերասված մեր մեջ ավելցուր այսօր այն սերը, այն սերը, որ քու միածին որդիդ ունեցավ, մեր մեղքերը իր վրա արավ, գամավոր գերբով հանցնարավ խաչի մահվան կոկոտայի ճամփան, ես եկա, որ առավել կյանք ունենակ եւ լեցուն իմաստավոր կյանք ունենակ, ես եկա ոչ թե խաղաղություն փերելու, այլ սուր գրակ եւ պայքար, իսկական քրիստոնյայի կյանքը պայքարի կյանք է, եւ քրիստոնյան եւ քրիստոնյային կյանքը մարդահրավերներով լեցուն կյանք մնե, թյուրին չէ ըլլալ քրիստոնյա, այս առավոտ եւ հրադեսիլի գտիդեի զանազան վատ լուրերու գողքին նաև իմացա անկյո մեջ այս անգամ հեթանոսությունը, անհավատությունը գզարքանա, գշատնա և եկեղեցիները գպագվին, արդյոք նույնը չէ այսօր, ինչպես անցյալին, այսօր ալ մեր մեջ ալ գան թերահավատներ, անհավատներ, հավատքի մեջ դգարացածներ, ոչ միայն մկնոլորդը ադիգա գբարդատրե, գստիբե, կամ հոսանքը գտանի մեզի թեպի այդ կողմ հաջոյաբաշտություն, տրամաբաշտություն, եսասիրություն, պարկ, մոլություններ, այն նաև բադասխանադուներուս բարդագանությանց մեջ մեր թերացումն ալ գաստե, որ մեր ժողովուրդը, մեր հավատացյանները, մեր մանուկներ, երիտասարդները ուղիղ ճամփու մեջ չլան, մեր բադագանությունն է, ինչպես Քրիստոսին եղավ, առաքյաններուն եղավ, մահվան քնով, պայքարիլ անհավատության թեմ, անդափերության թեմ, եւ թաստիարակել, լույսին դանիլ, ճշմարտության առաջնորդել, այս նոր շրջանին, հարութենական շրջանին եւ հատկապես Գարմի գիրագին մեր ուխտի հավատքի վերանորոգության հաստատման օրն է, եւ գիտնալու ենք, որ այս հավատքը թյուրին չեկավ մեզի, հիմնվեցավ, հաստատվեցավ Քրիստոսի եկեղեցվով, այդ եկեղեցին համայնքը, ժողովուրդը նահատակությամբ, զողողությամբ, դժվարությամբ բահեց այդ հավատքը եւ մեզի փոխանցեց չահը, հերսն է մերն է այսօր այդ չահը փոխանցել մեր հաջորդ սերունդներուն, թող մեր դիրոջ Հիսուս Քրիստոսի շնորհքը, զորությունը, օրհնություն եւ պաշտպանությունը մեր ասկի փոր զավակներուն վրա ըլլա, հավիդյանս հավիդենից, ամեն։ Գհաղորդենք լուրեր ասկային առաջնորդարանի գործունեությունեն։ Թեմիս Փարեխնամ առաջնորդ բարձրաշնոր դերմուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյան այսօր պիտի հանդիսաբերե Պասադինայի Սուրբ Սարգիս եկեղեցվո Սուրբ Պատարագին և պիտի փոխանցի օրվան խորհուրդը վերառնող իր պատգամը։ Անցյալ գիրագի 14 ապրիլը պատմական օր մներ մեր թեմին ու հատկապես Լաս Վեգասի հայության համար, ուր հաստատված է Նևադա նահանգի հայաստանյաց առաքելական առաջին եկեղեցին և որուն շինարարական աշխատանքը վերջերս հասավ իր ավարտին։ Թեմիս Փարեխնամ առաջնորդ սրբազանը հանդիսավոր արարողությամբ և դոնական մթնոլորտի մեջ կատարեց Լաս Վեգասի Սուրբ Կարապետ եկեղեցվո օձումը ներկայությամբ պետական թեմքերու, ժողովականության ներկայացուցիչներու և բազմահարյուր հայորդիներու, որոնք տարբեր շրջանները Լաս Վեգաս ժամանած էին մասնակից վկաները ըլլալու այս պատմական իրագործումին։
Las Vegas կգտնվեին Los Angeles-ի մոտ Հայաստանի գլխավոր հյուպատոս Դիար Գրիգոր Հովաննիսյան, Կոնգրեսի անդամ Դինա Թայթես, ազգային կենտրոնական վարչության անդամ Դիար Խաժակ Տիկիջյանը, Գրոնական ժողովի Ադենաբեդ Քերապատիվ Դերմիրոն Զայրակույն Վարդապետ Ազնիգյանն ու հոգևոր հայրեր, Ավետարանական Մարոնի եւ Ասորի համայնքներու Las Vegas-ի եկեղեցիներու հոգևոր հայրեր, ազգային վարչության Ադենաբեդուհի Դիգին Ռիմա Բողոսյան, անդամներ Դիարկ Ջորջ Չորբաջյան, Թորոս Քեչեջյան, Վահան Բզդիգյան, Սակո Շիրիկյան, Բիլ Սաաջյան, դոկտոր Նավասարդ Քազազյան, դոկտոր Միսակ Պարսամյան, Դիգին Անիգարիկյան Մգրդիչյան, եկեղեցվոր գլխավոր Փարերար Լերի Բարնս, Dream Fund-ի ներկայացուցիչ Լինդի Շումախեր, ծխական հանցնախումբի անդամներն ու այլ հրավիրյալներ։ Օդման արարողությունը գադարվեցավ 2 օրվան ընթացքին։ Առաջնորդ սրբազանը գադարեց եկեղեցվոր Քուջակյան սրահին բացումը, իսկ գիրակի օրվան Սուրբ Պատարագին յետք տեղի ունեցավ դոնական ճաշկերույթ։ Շաբաթ 13 ապրիլի երեկոյան Թրմփացեքի արարողութենեն առաջ առաջնորդ սրբազանը գադարեց Քուջակյան սրահին օրհնությունն ու բացումը, աղոթակցությամբ Քերաբադիվ Դերմիրոն Ձայրակույն Վարդապետ Ազնիգյանի, Սուրբ Կարապետ Եկեղեցվոր Հովիվ Արժանավադիվ Դերավեդիս Քահանա Թորոսյանի եւ Սուրբ Աստվածածին Եկեղեցվոր Հովիվներեն Արժանավադիվ Դերվասկեն Քահանա Ատմաջյանի։ Ներգային սրահին բարերարները Քուջակյան, Ֆատտալ եւ Եմենիջյան ընտանիքները, որոնք ի հիշատակ իրենց ծնողներուն Աբրահամ եւ Վերժին Քուջակյանի հանցն արած էին սրահին հովանավորումը։ Հանկությալներուն հիշադակին դեղի ունեցավ հոգեհանգստյան աղոթք։ Առաջնորդ սրբազանը ոգեգոչեց հիշադակը հանկությալներուն։ Նշենք, որ Դիգին Վերժին կարևոր աշխատանք տարած է Las Vegas-ի Շապատորիա վարժարանի սկսնավորման մեջ։ Բայց այսօր ես նույնքան ուրախ եմ եւ հոգեկան ցնծությամբ ուզեմ ցեզի հայտնել, որ մենք պիտի գադարենք նաև այս համայնքի սրահին, Քուջակյան սրահին բացումը, որ կհովանավորվի Ֆատալ Քուջակյան եւ Եմենեջյան ընտանիքներուն համար ի հիշատակ Վերժին եւ Աբրահամ Քուջակյաններու իրենց ծնողած։ Հետևաբար գրագրեմ բոլորդ, որ այս խոմ միասնապար դերունական աղոթքը սկսենք եւ գադարենք բարձունական բացումը եւ ապա բոլորս ներս ուղղվելով այս սրահին, այս դան, այս հաստատության հացը, ջուրը եւ աղը օրհնենք եւ փառք տանք Աստուծո։ Առաջնորդ սրբազանն ու հավատացյալները այնուհետև թափորով ուղվեցան եկեղեցի, ուր տեղի ունեցավ Թրմփացեքի արարողությունը։ Oh.
ուրախացա եւ ինձի ասին գիրոցունը երթան ահա արդեն ուժներ կանգնած Երուսաղեմ Այնուհետև առաջնորդ սրբազանը սաղմոսներով փեմ բարձրանալով օրհնեց եկեղեցին եւ օծեց ցախագոմյան խորանը, որում բարերարն է դիար Չարլզ Սուլահյան, իհիշադակ իր հոր Ալեքսանդրի, ապա նաեւ օծեց մգրդարանը, որում բարերարությունը հանցն արած է դիգին Մարի Սուլահյան, իհիշադակ իր ծնողած Գարապետ եւ Ազադուհի Բայլայանի։ Առաջնորդ սրբազանը ոգեգոչեց հիշադակը հանկությալներուն եւ նվիրյալներուն, նաեւ վեր առավ այս արարողության սպատմական նշանակությունը։ Որ Աստված ձեր աղոթքները լսեց եւ գլսեց
այն քանադեն որ մենք ամբողջ սրտով, ամբողջ հոգիով, ամբողջ մտքով գսիրենք մեր Տեր Աստվածը և գպարավորենք իր անունը և փառք ուտանք իր անվան և իր Սուրբ Զորության։ Բոլորս համաձայն ենք, չէ՞ սիրելի մեր այս վկայություններում։ Ասենք բոլորս փառք Աստծո, հազար փառք Աստծո, որ մեզ բոլորս արժանի իրավ այս պատմական օրվան։ Վաղը սիրելիներ, մենք պիտի շարունակենք այս առավոտությունը և այս անգամ պիտի օծենք մեր մայր խորանը և պիտի օծենք այս եկեղեցվող 16-ները, որոնք ավետարանիչներու, առաքյալներու և մեր հավատուհայր Սուրբ Գրիգոր Լուսավորչի անունով կգանքնին, որոնք սյուներն են Հայաստանի այս առաքելական Սուրբ եկեղեցվով, որ կխորհրդանշե և կնշանակե, որ մենք առաքյալներուն, ավետարանիչներու, Սուրբ Հոգով ներշնչված Սուրբ Գրուգյանց և մեր հավատուհայր Սուրբ Գրիգոր Լուսավորչի վկայության և հավատքին վրա կհաստատենք այս եկեղեցին, որում քրուկն էինք Աստված և մեր փրկիչը Տեր Հիսուս Քրիստոս։ Եվ այս հարիտով, այսօր ես պիտի ուզեմ իմ օրհնությունս, քնահատանքս և շնորհավորությունս տալ ձեր բոլորին, մեծ և փոքր բարերարներին, որոնց մասին վաղը իմ քնահատանքս և օրհնությունս պիտի դամ, հայց այս օր, այս երեկոյան սիրելիներ, մենք վկաներ հանդիսացանք նախ քան Թրմփացեքի առավելությունը, նախ մեր սրահի բացման առավելության, Խուճակյան սրահի բացման առավելության, Իշադակ, Ֆատալ, Խուճակյան և Եմենեջյան ընտանիքներու ծնողած Վերջին և Աբրահամ Խուճակյաններու, թող Աստված օրհնի իրենց Իշադակը, թող Աստված ինք վարձահատույցը դա իր զավակներում, թորներում, որպեսի անոն իրենց հավատքով, չէ մերանցության և նվիրապերումով շարունակեն ծառայել եկեղեցվով և մեր ասկին ինչպես ծառայեցին, գծառայեն և պիտի ծառայեն ու պիտի նվիրապերեն իրենց կյանքը և ծառայություն Աստծո պարքին, եկեղեցվով շինության և մեր ասկի շինության համար, օրդիան տաք սիրելներ, վարսկերդիտ կատար, շնորհակալություն ցեզ։ Եվ նաև այսօր ես հատուկ սիրով նաև ուզեմ քնահատանքս և օրհնությունս տալ Սյուլահյան ընտանիքին, որոնք Վիգին Մարի Գարաբեթ Սյուլահյանը, Իշադակ վստահեմի ծնողած Գարաբեթ և Ազատուհի Բայլայաններու, ինչպես նաև Չարլին Սյուլահյանը, Վիգին Մարին զավակը, Իշադակ իր ծնողքին, Ալեքսանդր Սյուլահյանի, այս մկրտության ավազանի խորանը և ցախակոմյան խորանը հովանավորեցին։ Աստված օրհնի Իշադակը ձեր սիրելիներուն, օրհնյալ տաք սիրելիներ, Լոս Անջելեսեն դուք մասնակից եղաք այս եկեղեցաշինության աշխատանքին և ինչպես նաև ձեր դուստրը այստեղ է, ինչպես նաև Չարլի Քուդիգինը, վստահ եմ, որ դուք մի սրտով և հոգով կապված գիտնակ այս եկեղեցու, ինչպես կապված եղած եք մեր թիմի բոլոր եկեղեցին, Աստված բարձրացնի ձեզի օրդիան։ Երգորիա արարողության սկակատնագետը գերդվեցավ գիրագի արավոտուն, եպիսկոպոսական Սուրբ պադարակով զորմադուցեց առաջնորդ սրբազանը և հնդացը Սուրբ պադարակի կադարեց եկեղեցվո մայր խորանին և 16 սյուներուն օձումը։ Առաջնորդ սրբազանը եկեղեցի մուտք կործեց հրաշապարով, հոգևոր հայրեր մասնագից եղան խորանին քինիով և չուրով լվացումին ու Սուրբ խորանի սպասարգումին։ Oh.
Այր խորանի պարերարներն են դիգին Արփինե Քուտնույան և Զավագը հրայր, իհիշադակ իրենց ամուսնույն և հոր Արամ Քուտնույանի։ Ապա առաջնորդ սրպազանը գադարեց 16 սյուներուն օձումը, մինչ յուրականչյուր սյունի գնքահայր գանքնած էր իր հովանավորած սյունին գողքին։ Այս պահուն էր, որ դեղի ունեցավ եգեղեցվո բաշտոնական անվանագոչումը Սուրբ Կարաբետ եգեղեցի անթաստանի օրդնությամբ։
Սուրբ Պադարակի ընթացքին ընթերցվեցավ Սուրբ Աթորույս Քահագալ Նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին Կաթողիկոսին օրհնության քիրը։ Առաջնորդ Սրբազանը հիշեցուց, որ մեր թեմին շնորված հովվապետական այցելության օրերուն 2011-ի հոկտեմբերին վեհապար հայրապետը կատարած էր եկեղեցվո հիմնորդներն ու Քմփեթի Խաչին օձումը։ Առաջին պաշտոնական շնորհավորությունը վեհապար հայրապետին կողմից էր Սուրբ եկեղեցվո։ Եվ այժմ պիտի ստանանք առաջին ողջունը Սուրբ Պատարագից։ Հավատացյալներուն պատգամը ուղելով առաջնորդ Սրբազանը անդրադարձավ այս պատմական բահուն, որ գզուկաթիբի կանաչ գիրագիին նոր գյանքի և վերագենսավորման խորուրդով բարուրված օրվանմը։ Առաջնորդ Սրբազանը օրհնության և ողջույնի խոսք ուղեց ծխական համայնքի զավակներուն, եկեղեցվո ծառայողներուն, մասնավորապար փարերարներուն և շինարարական աշխատանքը հաջողությամբ բսակող հանցնախումբերու անդամներուն, հիշադակելով փարերար ընտանիքներն ու ոգեգոչելով հիշադակը Սեթա Գարապետյան Բարնզի, որուն ամուսինը Լերի Բարնզ, եկեղեցվո գլխավոր փարերարն է Dream Fund-ին կողքին։ Այս եկեղեցին սիրելի հավատացյալներ գանգնեցավ, այս սուրբ սեղանը սրբագործվեցավ, որպեսզի մենք բոլորս հոգիով և հոգևորապես վերանորոգվինք, որովհետև այսօր նաև աստվածային նախաքնամությամբ մեր եկեղեցվո տոնակարգին համացայն աշխարհամադրան գիրագի է, կանաչ գիրագի է, այն գիրագին, որ առաջին քրիստոնյա եկեղեցվո հիմնադրությունը կնշեր, այն վերնատունը, ուր առաքյալներ համախմբված միշտ գաղութեին իրենց վարդապետին օրհնությամբ, Սուրբ Հոգի սպասումով, և այդ աղոթատեղին եղավ քրիստոնեության առաջին մատուրը և առաջին եկեղեցին։ Եվ այսօր Լաս Վեգասի հայաստանյայց առաքելական Սուրբ եկեղեցվո այս առաջին եկեղեցին հաստատվեցավ, օծվեցավ կանաչ գիրագիի, աշխարհամադրան գիրագի այս օրը, եկեղեցվո հիմնադրության օրը։ Եվ այսօր Փառք Աստուծո մեր եկեղեցին հիմնվել է ետ, օծվեցավ այս սուրբ օրվան ընթացքին։ Սիրելի հավատացյալներ, այս օրը ուրեմն ամեն բանի առաջ մեզի համար պատգամ է, որ մենք խաղաղության մեջ ապրվինք և մաքրված և սրբված հոգիով առաջնորդվինք։
Այսուր օրը սիրելի հավատացյալներ, մեզի համար այն օրն է, որ մենք Աստուծո և յուղով առաջնորդվինք և մեր ծառայական կյանքը առաջնորդենք։ Այս օրը այն սուրբ օրն է, որ մենք Սուրբ Հոգևոր շնորհքները խնդրենք և Սուրբ Հոգևով մխի պարենք։ Ես այս հոգիով և այս զգացումներով է, որ ողջունեմ մեր հոգևոր եղբայրները, ողջունեմ մեր եկեղեցով բոլոր նվիրյալները, ողջունեմ մեր ազգային իշխանության բոլոր նվիրյալները, ողջունեմ մեր բոլոր ընկահայրները, հայրերաները, և նաև հատուկ սիրով ողջունեմ Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոսը, պարոն Գրիգոր Հովհաննեսյանը և իր ազգային դիգինը, որ այսօր մասնակից է մեզի հետ այսուրբ առավոտյան։ How very fitting and symbolic that we are consecrating this new church, dear faithful, on the day which we commemorate the establishment of the first Christian church in the world. Celebrate the idea of new life and when the gospel readings convey to us the inspiring message of rebirth. Indeed, today, this parish community is commencing a new life, which is a rebirth of faith. For the last few years, you dedicated yourselves to reaching this stage. Now that the church is complete and consecrated, you are entrusted with a new mission. It is your duty to ensure that this parish continues to advance and progress, that the members of this community continue to work together in unity and with the same diligence you have demonstrated thus far, so that coming generations reap the bountiful harvest of the seeds you have planted. I commend each and every one of you who had a hand in making this day a reality. We offer our gratitude once again to main benefactor Mr. Larry Barnes for his most generous contribution in tribute to his late wife Seda Dergarabedian Barnes and her ancestors. Our gratitude to the Dream Fund at UCLA for their benevolence, and our appreciation to all the sponsors and friends, the godfathers, the donors, for their financial and moral support. Հոգեհանքստյան բահուն աղոտք բարձրացվեցավ Սեթա Գարապետյան Բարնզի, Դիրամայր Մարի Մարդիրոսյանի, Ֆաթալ, Քուջակյան և Եմենիչյան ընտանիքներու ծնողած, ինչպես նաև Փարերար Քրկ Գրիգորյանի հանքուցյալ քրոջ Ռոզի Հիշադագին։ Արարողության ավարդին առաջնորդ սրբազանը թափորով եկեղեցին դուրս եկավ ուրախ լերի երգեցողությամբ։ Եկեղեցվոր շրջափակի մեջ խմբված հավատացյալները երգեցին Գիլիգյան և Հայաստանի քայլերքը։ Հետմիջորեին Տրոպիկանա բանթոգի ճաշարանին մեջ տեղի ունեցավ դոնական ճաշկերույթը հովանավորությամբ և ներկայությամբ առաջնորդ սրբազանին, հյուրընկալությամբ Սուրբ Կարապետ եկեղեցվո ձխական հանցնախումբի ադենաբեդ Դիար Ադրուշան Արմենյանի և դիգնոջ։ Ավելի քան 250 հայորդիներ մասնագից եղան այս տոնախմբության, որուն հանդիսավարն էր դիգին Աննա Քաբադյան։ Ներկա պաշտոնական հյուրերուն շարքին էին Հայաստանի գլխավոր հյուպատոսը Գրիգոր Հովհաննեսյան, խորհրդարանի անդամ Դինա Թայթես, Փարերարներ ու ժողովականության ներկայացուցիչներ։ Առաջնորդ սրբազանը կատարեց սեղաններու օրհնությունը։ Խոսք արին խորհրդարանական Թայթես, Դիարք Ալեքս Եմենիչյան, Ադրուշան Արմենյան, Հայաստանի գլխավոր հյուպատոսը, ազգային կենտրոնական վարչության անդամ Դիար Խաժակ Դիքիջյան և ազգային վարչության ադենաբեդուհի դիգին Ռիմա Բողոսյան։ Հայդակիրը ուներ քեղարվեստական բաժին, որ արդահայտվեցավ երաժշտությամբ ու բարով։ Հանդիսավոր բահը ավարդին հասավ առաջնորդ սրբազանին օրհնության խոսքով ու պատգամով։ Առաջնորդ սրբազանը քնահադանքով արդահայտվեցավ
Սուրբ Գարաբեթ եկեղեցվո ու անոր գողքին գանքնող մշակույթի գետրոնին իրականացման բոլոր մասնագիտներուն մասին քնահադակիրներ հանձնվեցան նվիրյալ ծառայողներու։ Առաջնորդ սրբազանը նաև բարձր քնահադեց Ֆաթալ Քուջակյան և Եմենիջյան ընտանիքներուն նորակույն նվիրաբերումները, Քուջակյան սրահի հովանավորման գողքին բարերար ընտանիքները ազգային առաջնորդարանի հովանիին տակ կհաստատեն գրթանպաստի հիմնադրամներ։ Հադուկ հիշադակության արժանացավ նաև Դիար Ադրուշյան Արմենյան։ Առաջնորդ սրբազանը ազգային առաջնորդարանից Սուրբ Տրթատ թագավոր շքանշանով պատվեց ծխական և շինարարական հանցնախումբերուն ադենապետը, վեր առնելով անոր անցնդիր ծառայությունները եկեղեցվո ծխական համայնքին, մասնավորապար եկեղեցվո այս ծրագրին մարնավորվան մեջ։ Այս շքանշանը առաջին անգամ ըլլալով է, որ գշնորհվի մեր թեմին ու ժողովրդին նվիրյալ ծառայողին։ Գշարունակենք լուրերու հաղորդումը։ Թեմի սպարեխնամ առաջնորդ, բարձրաշնորհ դերմուշեղ արքեպիսկոպոս Մարտիրոսյան, ազգային վարչությունն ու ազգային վարժարաններու խնամակալ մարմինը խոր կողմնակությամբ կհայտարարեն, որ UCL-ի համալսարանի հարգին տակ հաստատված Dream Fund-ը այս տարի ևս իշխանական հատկացումներ կատարեց թեմիս ազգային վարժարաններուն։ Արդարև, 3-7-9 ապրիլի առավոտուն առաջնորդ սրբազանն ու ազգային վարչության ներկայացուցիչները ազգային առաջնորդարանի մեջ հյուրընկալեցին ազգային վարժարաններու խնամակալ մարմնի ներկայացուցիչները, ինչպես նաև վարժարաններու դնորեններն ու մանկամսուլներու վարիչները, անոնց համահանցնելու համար յուրաքանչյուր վարժարանի դրամատրված հատկացումը։ Առաջնորդ սրբազանի կողքին ներկային ազգային վարչության ադենաբեդուհի Դիգին Ռիմա Բողոսյան և փոխադենաբեդ Դիար Ջորջ Չորբաջյան, խնամակալ մարմինեն համաադենաբետներ Դիգին Մագի Սարգունի և Դիար Սակո Բերբերյան, իսկ վարժարաններեն Դիար Ժան Կոսակյան, դոկտոր Ալինա Դորյան, Դիար Վասկեն Մադենյան, Դիգնայք Քոհար Զահար, Հելեն Մանուչարյան և Արսինե Աղազարյան, որոնք ստանցնեցին հատկացված գումարները։ Նվիրատվությունը հատկացված է հետևյալ վարժարաններուն։ Ասկային Մեսրոբյան վարժարան Մոնտեբելո, ասկային Ռոզ և Ալեքս Պիլիբոս վարժարան Հոլիվուդ, ասկային Ֆերահյան վարժարան Էսինո, ասկային Վահան և Անուշ Շամլյան վարժարան Գլենդել, ասկային Արի Գիրագոս Մինասյան վարժարան Օրանջ Քաունթի, ասկային Կրուզյան Զաքարյան Վասպուրական վարժարան Սան Ֆրանցիսկո, ասկային Ռիչարդ Տյուֆենկյան Մանգամսուր Գլենդել, ասկային Լևոն և Հասմիկ Թավլյան Մանգամսուր Փասադինա։ Առաջնորդ սրբազանը ազգային վարչության ու խնամակալ մարմինի շնորհակալության զգացումներով արտահայտվեցան այս առադացեր նվիրաբերումին համար։ Այս հատկացումները կծառայեն մեր վարժարաններու արդիականացման ու բարելավումի ծրագիրներուն իրականացման։ Խնամակալ մարմնի և վարժարաններու անունով Դիար Սակո Բերբերյան շնորհակալության և երախտագիտության հատուկ խոսք ուղեց առաջնորդ սրբազանին, ասկային վարչության և հատկապես Dream Fund-ի բադասխանադուներուն այս իշխանական հատկացումներու իրակործման համար։ Այս նորակույն հատկացումը մեծապես պիտի նպաստե մեր վարժարաններուն, թե թեթևցնելու իրենց նյութական բեռները, ինչպես նաև պիտի օժանդակե, որ մեր վարժարանները օժտվին արդի արհեստագիտության միջոցներով իխնդիր վարժարաններու որակական բարելավման և շնորհակալ ենք և երախտաբար Dream Fund-ին և բարերար Կրկ Գրիգորյանին, հայտարարեց առաջնորդ սրբազանը։ Թեմի սպարեխնամ առաջնորդ սրբազան 5-7-11 ապրիլի կեսօրին ընդունեց Քյասպսի վարչության ադենաբեդ Դիար Ռուպիկ Գյուրջյանին ու անդամները։ Հանդիպումին ներկա եղավ ազգային վարչության ադենաբեդուհի Դիգին Ռիմա Բողոսյան։ Ազգային առաջնորդարանի Սյուլահյան Թալիջի մեջ դեղի ունեցած հանդիպումին առաջնորդ սրբազան և ազգային վարչության ադենաբեդուհի ներկայացուցիչներուն բացատրեցին, թե UCL-ի հարգին տակ հաստատված Dream Fund-ը առադացերն հատկացումը կատարած է Քյասպսին, աջակցելու համար անոր աշխատանքներուն։ Առաջնորդ սրբազանը հանձնեց հատկացումը։ Քյասպսի ներկայացուցիչները շնորհակալություն հայտնեցին առաջնորդ սրբազանին այս հատկացման ապահովման համար։ Dream Fund-ի վարչության ուղղված նամակին մեջ առաջնորդ սրբազանը գրած է, թե հանուն հանրային վարժարաններու հայ ուսանողներու հատուկ հանձնախումբին շնորհակալություն կհայտնեն Քյասպսին դրամատրված այս առաջին հատկացումին համար, որ մեծապես օգտակար պիտի ելա հանրային վարժարաններ հաջախող
ներկախտող աշակերտներու ուսումնական եւ ընկերային հարցերու լուծման ջիկերուն։ Ամբողջ աշխարհի հայության հետ գգանկնիկ ցեղասպանության 98-րդ դարետարձի հանգրվանին։ Այսօրերուն եկեղեցական առողություններով, քաղաքական հավաքներով ու այլ նախաձեռնություններով գխոնարինք մեր նահատակներու հիշատակին առջև եւ գվերանորոգենք անոնց գդակը իրագործելու մեր ուխտը։ 3 շաբթի 23 ապրիլի երեկոյան հայկական 3 հարավանության հոգևոր առաջնորդներուն ու հոգևոր հայրերու մասնակցությամբ դեղի բիդյունենա միացյալ Սուրբ Պատարագ Բրբենկի Սուրբ Ղևոն տաճարին մեջ։ Սուրբ Պատարագը պիտի մատուցե թե մի սպարեխնամ առաջնորդ բարձրաշնորհ դերմուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյան։ Բատկան պիտի փոխանցե արևմտյան թեմի առաջնորդ քերաշնորհ դեր Հովնան արքեպիսկոպոս Տերդերյան։ Սրդի խոսք պիտի արդասանե հայ կաթողիկե համայնքի հյուսիսային Ամերիկայի առաջնորդ Արիաբադիվ դեր Միքայել եպիսկոպոս Մուրադյան եւ հայ ավետարանական եկեղեցիներու միության հովիվ վերաբադվելի Հովսեփ Մատոսյան։ Սուրբ Պատարագեն յետք հոգեանքստյան բաշտոն պիտի գադարվի դաջարի շրջապակին մեջ նահատակած հուշարձան խաչքարի առջև, պիտի գադարվի ծաղկեբսակի զետեղում։ 4-7-ի 24 ապրիլին եսօրվան ժամը 1:30-ին Մոնտեբելոյի նահատակած հուշարձանին շուրջ դեղի բյունենա քաղաքական հավաք մասնակցությամբ հայկական 3 հարանբանությանց, գուսակցությանց և միությանց ներկայացուցիչներուն։ Բանախոսությանց կողքին դեղի բյունենա հոգեանքստյան առողություն և ծաղկեբսակի զետեղում։ 23 ապրիլին Լոս Անջելես Քավալի Board of Supervisors-ի չափադական նիստը պիտի հատկացվի ցեղասպանության նահատակներու հիշատակին։ Կնախադեսվի, որ ժողովը որդեգրե ապրիլ 24-ը 1915-1923 տարիներուն դեղի ունեցած ցեղասպանության նահատակներու հիշատակի օր հրճագող բանաձևը։ Իսկ ապրիլ 24-ի երեկոյան Գլենդելի քաղաքապետական խորհրդի նախաձեռնությամբ Ալեքս Սրահին մեջ դեղի բյունենա նահատակներու ոգեգոչման հուշահանդես։ Առաջնորդ սրբազանը ներկա պիտի ելա այս հանդիսությանց։ Նշենք, որ Միացյալ Հայ Երիտասարդության նախաձեռնությամբ ոգեգոչական 3 ցերնարտներ գազմագերպված են։ Առաջինը Թերետոն մներ եւ դեղի ունեցավ Գիրագի 14 ապրիլին։ Առաջնորդ սրբազանը պատկանում ուղեց զորակցելու Հայ Երիտասարդության բայկարի երթին։ Երիտասարդական այս միավորը մոբավարությամբ հսկում կազմագերպած է 23 ապրիլի գիշերը Գլենդերի մեջ, իսկ ապրիլ 24-ի առավոտուն դեղի բյունենա Հոլիվուդի իրավանդական քայլարշավը։ Ցեղասպանության 98-ամյակի ոգեգոչման նախաձեռնություններու ձիրին մեջ շաբաթը սկիզբին Սակրամենտոյի մեջ դեղի ունեցավ Կալիֆոռնիա խորհրդարանի հադուկ նիստը։ Առաջնորդ սրբազանը Լաս Վեգասի Սուրբ Կարապետ եկեղեցվո ուծման առողութենեն յետք Գիրայի գիշեր ուղվեցավ Սակրամենտո, ուր երկու շաբթի առավոտուն գադարեց ծերագույնի նիստին բացման աղոթքը, որ մարմնավորումն է հատկապես մեր նահատակներու նկատմամբ սկացումներու և մեր բահանջադիրության, ինչպես նաև նմանօրինակ ոճիրները զերծ աշխարհիմը դեսլագանին։ Ձերագույդի այս նիստին առիթով բազմահարյուր հայորդիներ Սակրամենտո հասած էին։ Անոնց շարքին էին հայթադի արևմտյան Միացյալ Նահանգներու հանձնախումբի ադենաբեդ Տիգին Նորահով Սեպյան և ծառայողներ, նաև Սան Ֆրանսիսկոյի Կրուզյան Զաքարյան Վասպուրական վարժարանին խումբ աշակերտներ։ Առաջնորդ սրբազանի կողքին ներգայեր Ֆրեզնոյի Սուրբ Երրորդություն Մարի Գեղեցվո հոգևոր հովի Վարժանաբադի Դերվահեն Քահանա Գոստանյան։ Հայթադի նվիրյալներ հանդիպումներ ունեցան նահանգային ձերագույդի և ներկայացուցիչներու դան անդամներու հետ, ծանոթանացնելու համար ցեղասպանության պատմական իրողությանց ու հիշեցնելու հայության բանջարդությունը։ Ձերագույդն ու ներկայացուցիչներու դունը միացանությամբ որդեգրեցին SRJ-2 բանաձևը, որ գվերահաստատեց ցեղասպանության խորհրդարանի ճանաչումը։ Նահանգային խորհրդարանի զույգ ժողովները նաև միասնապար որդեգրեցին ցեղասպանության ճանաչման թիվ 2 բանաձևը, ներկայացված հայասկի խորհրդարանականներ Խաչո Աչաջյանի և Ադրին Նազարյանի կողմէ։ Բանաձևը ճանաչում գուտա 1915-1923 տարիներուն դեղի ունեցած ցեղասպանության և գբահանչէ Միացյալ Նահանգներու Թաշնակցային խորհրդարանեն ու Հանրապետության նախակահեն, որ պաշտոնապես ճանչնան ցեղասպանությունը և հետևողականորեն վերահաստատեն ճանաչման գեցվածքը։ Հուզիչ ժեստովմը ձերագույդը այնուհետև թատրեցուց իր նիստը իհարկանս դիրամայր Մարի Մարդիրոսյանի, որ իր մահկանացուն ընկած էր 4 տարի առաջ ճիշտ նույն օրը 15 ապրիլին։
Ձերագուտական դլիոն հանուն ձերագույդի իրաբաշտունագիցներուն առաջնորդ սրպազանին հանցնեց դիրամայր Մարի Մարդիրոսյանի հիշադակին հարկանք արդայդող հայդարակիրմը։ Նիստենիետ բաշտոնական ընդունելությունը դեղի ունեցավ հյուրընկալությամբ ներկայացուցիչներուդան անդամներեն Խաչո Աչաջյանի, Ադրին Նազարյանի և ձերագուտական Քևեն դելիոնի։ Առաջնորդ սրպազանը գադարեց բացման աղոտկը։ Ավարդող շաբթվա վերջին երկու օրերուն, ուրբաթ 19 և շաբաթ 20 ապրիլին, Ֆրեզնոյի Սուրբ Երրորդություն Մայրի Գեղեցկուհու հարգինդակ դեղի ունեցավ մեր թիմի ասկային երեսփոխանական ժողովի 41-րդ նստաշրջանը։ Դարեգան հերթականությամբ դեղի ունեցող ժողովը քննարկեց առաջնորդ սրպազանին, գրոնական ժողովին և ասկային վարչության միամյա գործունեությունը, մշակեց հարաճիգայի ծրագիրներ և ընտրեց մեր թիմին պատգամավորները, որոնք հունիս 10-ին 14 պիտի մասնակցին Մեծիդանն Գիրիգիո Կաթողիկոսյան ասկային ընդհանուր ժողովին։ Ասկային երեսփոխանական ժողովի մանրամասնություններուն կանդրադառնանք մեր հաջորդ հայդակիրով։ Ասկային երեսփոխանական ժողովի նախորյակին 3-7 16 ապրիլին Ենսինոյի Սրբոց Նահատակած Եկեղեցվո հարգինդակ դեղի ունեցան նախապատրաստական ժողովներ։ Առավոտենը սկսյալ առաջնորդ սրպազանի նախակահությամբ դեղի ունեցավ հոգևորականաց համակումարը, իսկ երեգոյան հաջորդապար դեղի ունեցան Թեմիսխարն ժողովի ու ասկային վարչության նիստերը։ Ասկային Անուշ և Վահան Շամլյան վարժարանի ավարտական դասարանի աշակերտները 4-7 17 ապրիլի առավոտուն Հայաստան ուխտակնացուտենը իրենց վերադարձին առիթով այցելեցին ասկային առաջնորդարան և մտերմիկ բահմ ունեցան առաջնորդ սրպազանին հոգևոր հայրերուն հետ։ Անոնք ներկայացին գեղարվեստական հայդակիրմը, նաև պատմեցին Հայաստանեն իրենց քաղաց տպավորություններու մասին։ Մանրամասնությունները կբահենք մեր հաջորդ հայդակրին։ Այսօրվա մեր հայդակիրը գավարդենք Գորընթացներու ուղված Բողոս Արաքյալի առաջին նամակին 16-րդ գլուխի 13-րդ համարով, որ գսե. Արթուն եղեք, հաստատուն մնացեք ձեր հավատքին վրա, քաջ եղեք, զորացեք։ Փարի շաբաթ բոլորիդ, ցտեսություն մինչև հարաճիգա շաբաթ։